Ախպեր ջան, այդ լիմոնադի ֆուրերս ե՞րբ ա ինձ հասնում։ Ի սեպտեմբերին պտի ուղարկեք, հիմա նոյեմբեր ամիսն ա։ Մի ամիս էլ ուշացնեք, կլինի դեկտեմբերի 30-ը, կլինի արդեն նոր տարվա լիմոնադ։ Երեկ։ Արա սպասի։ Ալո, երեկ մեզ պայմանագիր են ուղարկել, մի հատ տպի։ Մի ամիս էլ ուշացնեք, դեկտեմբերին ուղարկեք, կդառնար նոր տարվա պայմանագիր։ Լավ, ապեր, հեսա ստորագրեմ, հետ ուղարկեմ։ Աղջիկ ջան, դու ո՞վ ես։ Ես ձեր նոր քարտուղարուհին եմ, ինձ փոխտնօրենը պետք է ներկայացներ, բայց չհասցրեց, իմ անունը Սաթենիկ է։ Տպեցիր այդ պայմանագիրը։ Գիտեք ինչ, ես մի երկու ժամ ինչ անցել եմ աշխատանքի, դեռ այս պրինտերի աշխատելու պրինցիպը չեմ հասկացել։ Կարող է ինձ օգնեիք, ասեիք, ինչպես անեմ։ Ես ասեմ ոնց անեք։ Ասեմ։ Այն ամենավերևից այն սպիտակ թուղթը վեկալ, մի հատ նստի, մի հատ էլ գրիչ վեկալ։ Ու գրում ես. Դիմում։ Խնդրում եմ իմ սեփական ցանկությամբ ազատել ինձ աշխատանքից։